Ինչ խնդիրներ ունի մայրաքաղաքը եւ ինչ հարցեր են լուծվել Երևանում վերջին 1 տարում։ 601 քաղաքացի է պատասխանել գնահատել։ Ամենակարևոր ձեռքբերումը Երևանցիները աղբանության խնդրի կարգավորումն են համարել։ Դրականի ֆոնին սակայն բացասականը աչքցակող են համարել։ Հարցվածների 49%-ը հրաժեշտների գազելների խնդիրն է մատնացույցանում։ Քաղաքային տրանսպորտը 2019 թվականի ցուցանիշն է նշվում 2.2 բալը ստացել։ Դա ամենանվազագույնն է, եթե նայում ենք վերջի 3 տարվա մեջ։ Երևանցիները գնահատել են նաև վարչական շրջանների ղեկավարների ու քաղաքապետի աշխատանքը։ Նախորդ տարվա սեպտեմբերին Երևանի ավականու արտահերտընտրություններին իմ քայլի 81.6% ձայներով քաղաքապետ դարձած Հայկ Մարությանին 1-ից 5 բալանոց համակարգով 3.6 են գնահատել։ Եթե նշենք ամենաբարձր գնահատականը, դա Դավթաշեն վարչական շրջանի համայնքապետն է ստացել 4.2 բալ։ Կամազներ շինթույլտվության դիմաց աղմկահարույց թեմայի մեջ հարցվածների 43.4%-ը կոռուպցիա չի տեսնում, 7.5%-ը տեսնում է։ Արել են բաներ մտածելով, որ չի բացահայտվի։ Հիմա ես իրենց ապացուցում եմ, որ ինչ էլ իրենք անեն, բացահայտվելու է, եւ հույս ունեմ, որ սրանով կկանխվի հետագա այդ գործողությունները։ Քաղաքապետարանի մութ անկյունները լուսավորող ավականու լույս խմբակցության ղեկավարը նշում է, սա հենց պոզով փոչով կոռուպցիայի օրինակ է, երբ կաշառքը ֆինանսական չէ, նյութական է, կամազների տեսքով։ Այս դեպքում կոռուպցիայի առարկան այն է, որ տրվում է շինթույլտվություն կամ ինքնակամ շինության օրինականացում, եւ դրա դիմաց քաղաքապետարանը ստանում է ինչ որ գույք։ Սա դեռ ամենը չէ, ասում է Դավիթ Խաժակյանը, ձեռքի տակ դեռ հյութեղ ինֆորմացիաներ ունի։ Նոր աղմկահարույց բացահայտումներ դեռ սպասվում են։ Կուսակցությունն էլ որոշել է ինքը շարունակելու է աշխատել լուսավորել քաղաքապետարանը։ Հայկ Նավասարդյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։